Դեյմոնը ինձ շատ է տանջում։ Պատրաստվում ես շարունակել նրա գործը։ Ամեն ինչը պետք է կռվով լինի։ Եթե ինձ Քաստերլի ժայռ կնության տալու փորձի մասին ես խոսում, Ներիր ինձ, Ռեյնիրա։ Ես փորձում էի օգնել քեզ։ Միթե չէր կարելի։ Ինչու ես դու դիմադրում իմ յուրաքանչյուր նախաձեռնությանը։ Կարծես մահի։ Որովհետև դու ուզում ես փոխարինել ինձ։ Ալիսենտ Հայթաուերի որդու հետ։ Տղա, որին վաղուց էիր ցանկանում ունենալ։ Հիմա դու ունես նրան, և ես քեզ այլևս պետք չեմ։ Այնպես որ կարող ես ինձ ավելի թանկ վաճառել։ Լեռնային ամրոցի հետ ինձ փոխանակել կամ նավատորմի։ Դու սխալվում ես, Ռեյնիրա։ Բոլորը դա գիտեն։ Ջեյսոն Լանիսթերը գիտի։ Դու ինքդ դա ասացիր։ Թագավորության լորդերն անգղների պես հավաքվում են դիակի մոտ, որպեսզի համտեսեն իմ ոսկորները։ Դա ճիշտ է, որ որպես տիրակալներ մենք պետք է ամուսնանանք հանուն շահի, որպեսզի ամրապնդենք մեր դաշինքները և հզորանանք։ Դու միշտ դա հասկացել ես։ Ես ինքս խոստացված էի մորդ, երբ ընդամենը 17 տարեկան էիր։ Հովիտն ուներ զորք, որը չէր զիջում հյուսիսայինին։ Ես ամբողջ կյանքում լսել եմ այդ պատմությունը։ Ես սիրում էի նրան։ Նա ինձ տղամարդ դարձրեց։ Ես չեմ պատրաստվում փոխարինել քեզ։ Դու միայնակ էիր վերջին տարիներին, միայնակ և բարկացած։ Ես հավերժ չեմ ապրելու, և ես ուզում եմ տեսնել քեզ բավարարված և երջանիկ։ Ինձ տղամարդը կերջանկացնի։ Ընտանիքը։ Ես ունեմ ընտանիք։ Եվ ի՞նչ պետք է ես անեմ։ Հանուն շահի դու պետք է ամուսնանար Լենա Վելարիոնի հետ։ Այ դա ճիշտ է։ Դու պետք է ամուսնանաս։ Ամրապնդես քո հավակնությունը։ Ամրացնես քո դիրքերը։ Երեխաներ ունենաս։ Իսկ ինչ վերաբերվում է փեսացուին, ընտրիր ինքդ։ Գտիր նրան։ Գտիր մեկին, ով կգոհացնի քեզ, ինչպես ես վարվեցի։ Ռեյնիրա։ Ես երկմտել եմ։ Մեկ անգամ։ Բայց հիմա ես երդվում եմ մորդ վառ հիշողությամբ։ Ոչ ոք քեզ չի փոխարինի։